հասկացանք, ընդունեցինք, որ մենք սխալ ունենք։ Պարտավորվում ենք սխալի դիմաց հատուցել։ Սխալը Թուրքիայից բերվող ապրանքը Բագրատաշենով առանց մաքսազերծելու անցկացնելու փորձի մասին է։ Սահմանային աղմուկ աղաղակով հայտնի դարձած տնտեսվարողը հարցնում է. 15 օրվա մեջ իրենց հանցանքի չափը չպարզվեց, վճարեն գործը փակվի։ Եթե կկազմի 17,000 եվրո, մենք կվճարենք 17,000 եվրո։ Եթե կկազմի 20,000 եվրո, մենք պատրաստ ենք 20,000 եվրո։ Խոսքը մոտ 3 տոննա ընդհանուր քաշով բեռի մասին է, որ 40 առևտրական փորձել էին անցկացնել առանց փաստաթղթի, առանց հաշվառելու։ Որպես ուղեկցող բեռ չմաքսազերծվող թույլատրելի 25 կիլոգրամը խաբելու տարբեր ձևեր ունեն, անկեղծանում են։ Տրվել այնց 25 կիլոգրամ, ես կարողացել եմ այդ կշերքի և մանիտորի ժամանակ այդ բեռը կշրվելու ընթացքում, ինչ-որ մի հատ է 25 կիլոգրամ ինքս ինձ հասանելի հանել։ 25 կիլոգրամի համար ռիսկի դիմող տնտեսվարողը պնդեց, ինքը շաբաթը 4-ից 5 տոննա բեռ է Բագրատաշենում հիմա օրինական մաքսազերծում։ Բիզնեսի ու ՊԵԿ-ի վեճին այն ժամանակ միջամտած ԱԱՑ-ն կասկած էր հայտնել, որ տնտեսվարողները չէին կարող գործն անել առանց Բագրատաշենի մաքսավորների օգնության։ Մենք որոշակի ունեցել ենք ընդգրկած մեզ մեխանիզմ, որը աշխատացրել ենք։ Աշխատում մաքսավորներ։ Ոչ։ Չեն ուզում իրենց մեղադրանքը խառնվի ոչ պաշտոնատար անձի, ոչ էլ կոռուպցիոն ռիսկերի հետ։ Փաստաբաններով հանդերձ, սակայն, չեն կարողանում պարզել, ում վարույթում է հարուցված քրեական գործը, երբ կարող են արգրաված բեռները հանել կալանքի տակ վերցված ավտոբուսից։ Իմ ավտոբուսը տուր ինձ, ասմա, թափի է, վեշերը թափի։ Ավտոբուսնի դեպ վրացական է տերը, Գելան Հարկադիր պարապուրդի մեջ հայտնված մեքենայի վարձակալությունը սպառնում է հաշվել, շաբաթը $2,500 սակագնով, ասուլիսի ժամանակ էլ զանգեց, թե բիճո այդ հարցը լուծի։ Ոտ ավտոբուսը պակա նիդայուտ։ Պատրաստ են և արդեն աշխատում են օրենքի պահանջով, հայտարարում են։ Այս ընթացքում Ստամբուլից 4 անգամ բեռ են բերել, ասում են տնտեսվարողները, բայց և նեղ սրտում հարկային դրույքաչափերը շատ բարձր են, կարգավորումներն այն աստիճան ընդհանուր, որ սեղանի ջնջոցն ու բաղնիքի սրբիճը պարտադրում են նույն գնով $2 մաքսազերծել։ Ուղիղ 2 ժամ սպասել եմ, երբ որ բրոկերը գնահատի այդ սրբիճը։ Ում վարույթում է առևտրականների բողոքը, հիմնական հարցը լուծման ճանապարհին է։ Դատախազությունից ասացին, այսօր վաղը գործը կփոխանցեն հատուկ քնչական ծառայությանը։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։